Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Այս պահին տաղավարում հյուրընկալել եմ Իրազե քաղաքացիների միավորում ՀԿ ծրագրերի համակարգող Դանիել Իվանիսյանին, ում սիրով ողջունում եմ, շնորհակալություն, որ մեզ մոտ եք։ Ողջույն, միշտ հաճելի է ձեր մոտ գալ։ Բայց հիմա ես ավելի շատ որպես անկախ դիտորդի ներկայացուցիչ եմ հանդես գալիս։ Կխոսենք որպես անկախ դիտորդ ձեր դիտարկումների մասին, նախ սկզբում ամենակարևոր առանցքային կետի մասին Երևանի ավականո ընտրություններում գրանցվեց պատմության ամենացածր մասնակցությունը 28.46%, նախ սպասելի էր այս ցուցանիշը ձեզ համար, թե ոչ, և ընդհանրապես, եթե ամփոփենք ընտրական օրը, ինչ խախտումներ եք արձանագրել և արդյոք դրանք նույն խնդիրներն էին, որոնք կան 2018-ին, 2017-ին և այլն համեցեք։ Շնորհակալ եմ, գիտեք, այո, մասնակցությունը իրոք ռեկորդային ցածր է, և սա երևի մի շարք հանգամանքներով է պայմանավորված, և դրանց թվում է նաև այն, որ հանրային ուշադրության կենտրոնում ամեն դեպքում ավելի շատ գնա առաջի հորիզոնականում անվտանգության հետ կապված հարցերն են, և մարդկանց ուշադրությունը ավելի քիչ, կամ մարդկանց ուշադրության մեջ ավելի քիչ տեղ մնաց Երևանի ընտրությունների համար, այսինքն ավելի շատ քաղաքական էին, ոչ քաղաքային։ Չէ, առհասարակ մարդկանց ուշադրության կենտրոնում Արցախի հարցն էր, և դրա պատճառով մարդիկ շատ տենց չհետաքրքրվեցին այս ընտրություններով, որպեսզի տեսնեն, թե որ ուժին են իրենք նախընտրում, հետևեն ուժերի քարոզարշավին, և այդպիսով կարողանան դառնան այս կամ այն ուժի համակիր, և այնքանով համակիր, որ նաև մոտիվացված լինեն տնից հասնել ընտրական տեղամաս կիրակի օրով և քվեարկել, այսինքն թերևս սա ևս էական հանգամանք է, բայց միգուցե նաև սա միգուցե քաղտեխնոլոգները ասեն, թե ինչու էր այսքան ցածր մասնակցությունը, որտեղ ի վերջո քաղաքական ուժերը պետք է յուրաքանչյուրի ինչ անեն քարոզարշավի ժամանակ, իրենց համակիրների թիվը մեծացնեն և իրենց համակիրներին մոտիվացնեն գալ ընտրական տեղամաս։ Հիմա քաղաքական ուժերի համակիրների թիվներ փոքր, թե այդ համակիրները այնքան թեթև վերաբերվեցին ընտրություններին, որսկի չգնացին ընտրական տեղամաս, սա արդեն մի քիչ դիտորդական առաքելության ֆոկուսից դուրս է։ Հիմա որպես դիտորդ, ինչ եք արձանագրել օրվա ընթացքում։ Մենք արձանագրել ենք մի շարք խնդիրներ, 170 հոգանոց առաքելությունը մեր աշխատում էր, մինչև հիմա էլ աշխատում եմ։ Քվեարկության ընթացքում ամփոփման նիստի մասին դեռևս մի քիչ վաղ է խոսել խնդիրների ռակուրսից, բայց քվեարկության ընթացքում արձանագրել ենք մոտ 130 խախտում, դրանք հիմնականում մի քանի բնույթի էին, դրանք կամ կուտակումներ, կամ ուղղորդումներ, կամ չիմացության պայմանավորված ինչ-որ գործողություններ, որոշ դեպքերում քվեարկության գաղտնության հետ կապված խնդիրներ, այսինքն մոտ մի 30-ը քվեարկության գաղտնության հետ կապված խնդիրներ, բայց կային նաև ավելի լուրջ խախտումներ, ինչպիսին օրինակ մենք երկու հաղորդում ենք ներկայացրել դիտորդի գործունեության խոչընդոտման փաստով, մի հաղորդում դիտորդի գործունեությունը խոչընդոտելով հանցափորձի փաստով, և մի հաղորդում մի քանի դեպքի մասին, ուրեմն կապված ընտրողների կազմակերպված տեղափոխման հետ։ Սա է մեծ հաշվով պատկերը, ու ավելի մանրամասները նաև հիմա տեղեկություններ վերելուցում ենք, որովհետև ամեն դիտորդ մանրամասն դիտարկման թերթիկ է լրացնում օրվա մեջ մի քանի անգամ, այսինքն ահռելի ծավալների ինֆորմացիա ունենք, և այդ ինֆորմացիան դեռ պետք է մշակվի, առաջին մշակումը արվեց և նաև ճեպազրույցով ներկայացվեց, բայց մի քիչ ավելի խորը մշակում է արվելու վաղվա առավոտվա ասուլիսի համար, և շատ խորը մշակում արվելու է վերջում զեկույցի համար, որը սովորաբար մի երկու ամիս հետո է հրապարակվում, հա, այսինքն դա ավելի խորը վերլուծական աշխատանք է։ Մեծ հաշվով սա էր հիմնական խնդիրը, որը որ տեսել ենք, դա այսպես կոչված ցայնային ձեռներեցներն էին, տասովշիկներին մենք որոշեցինք այդպես անվանել, որոնք ԿՊ-ի ձայնային ձեռներեցներն էին, կային համարյա բոլոր ընտրական տեղամասերում, մեր բոլոր դիտորդների հաղորդած այն էր, որ
ինչ որ տեղամասեր եղել են, որտեղ որ ձայնային ձեռներից չեն տեսել, բայց այդ տեղամասերի թիվը այնքան փոքր է եղել, որ մենք հակված ենք մտածել, որ ուղղակի չենք նկատել այդ ձայնային ձեռներեցներին, հա։ Որոշ տեղերում իրանք մի քիչ ավելի տենց ակտիվ ագրեսիվ էին, որոշ տեղերում ավելի пассив, որ ինչ էին իրանք հիմնականում անում, դիմավորում էին ընտրողներին, երբեմն նաև զանգում կանչում հետո դիմավորում էին, եւ ուղեկցում այնքան որքանով որ կարողանում էին։ Հա, որոշ տեղեր ուղեկցում էին միջև 50 մետր անց շարավիղը, որտեղ այդտեղից ներս չի կարելի գալ։ Որոշ տեղեր վստահվածանձ էին եւ կարող էին գալ ներս միջև համարյա միջև քվյախեցիկ ուղեկցել, միջև քվյախեցիկ էին ուղեկցում։ Հա, որոշ տեղեր չէին, իրավունք չունեին, բայց ուղեկցում էին տենց միջև այն պահը, երբ որ ոստիկան կամ ընտրական հանձնաժողով կամ դիտորդը իրենց կասի, եղբայր, ով էս, ինչ իրավունքով էս մտնում, հա, այսինքն մոտավորապես սենց գործողություն էր, բայց երբ որ մենք փորձում ենք գնահատենք, թե ինչքանով է որակական առումով ազդեցություն այդ ձայնային ձեռներեցների, ապա դա անհամեմատ է 2017 թվականի հետ, երբ որ մենք շատ ավելի խորքային եւ լուրջ ձայնային ձեռներեցության ներողություն, լուրջ ձայնային ձեռներեցության ականատեսներ ենք լինում, եւ կար հիմնական երկու տարբերություն, եւ դրանք նաեւ մեր համար ինդիկատոր են։ Մի տարբերությունը դա այն էր, որ 17 թվականին ձայնային ձեռներեցների ազդեցությունը ընտրողների վրա, այդ տասովշիկների ազդեցությունը ընտրողների վրա այնքան ուժեղ էր, որ իրանք եւ գործիքները ազդելու այնքան շատ էին, որ իրենք ընտրողներին կարողանում էին պարտադրել, որ ընտրողները առավոտյան ժամը 8-ին գան։ Եվ մենք տեսնում էինք այն ժամանակ, եթե կհիշեք, առավոտյան ժամը 8-ին տեղամասերում հերթեր։ Մենք զարմանում էինք, ասում էինք, «Էս ազգը երբանից է տենց գիրակի առավոտ 8-ին տենց առույգ գալիս ընտրական տեղամաս»։ Մի երևույթ, որը մենք չտեսանք հեղափոխությունից հետո եւ բարեբախտաբար այսօր էլ չտեսանք։ Հա, ինչի են իրանք դա անում առավոտ շուտ, որովհետեւ իրանք ունեին հնարավորություն ընտրողներին ասել, թե երբ իրանք պիտի գան։ Կաշարք էին տվել, տարբեր ազդեցության գործաբարտադրանքի գործիքներ էին գործադրել, եւ կանչում էին առավոտ 8-ին, որպեսզի միջև տեղամասերի փակումը հետո շատ ժամանակ ունենան, տեսնեն ով չեկավ, եւ արդեն չեկածներին հետեւից գնան, բերեն, կանչեն, զանգեն, հա, այդ ամենի համար ավելի շատ ժամանակ ունենան, էլի։ Այս անգամ առավոտյան 8-ին կամ առավոտյան առհասարակ մասնակցությունը բավականին adekvat էր, եւ Կիրակի օրը քնել սիրող ազգին պատեհ ցուցանիշի վրա էր։ Երկրորդ ինդիկատորը դա այն է, որ թե ինչ են, թե արդյոք ընտրողները տեղամասը լքելուց հետո գնում մտնում են որևիցե կուսակցության շտաբ։ Եվ դա մենք որոշ առանձին վերցված տեղամասերում ուշադիր հետևում էինք, թե ուր գնաց ընտրողը։ Հա, մի քանի տեղամաս էինք վերցրել քաղաքի տարբեր մասերում եւ բոլոր ընտրողներին տեսնում էինք հետո ուր գնաց, արդյոք գնաց շտաբ թե չէ։ Եվ տեսնում ենք, որ չէ, նման մասսայական երևույթ չկա, որ գնան մտնեն շտաբ, որտեղ եթե մտնում են շտաբ, հարց է առաջանում, էլ ինչի համար։ Միգուցե ընտրակաշարք են վերցնում, միգուցե ինչ որ ապացույց են ներկայացնում, որ իրանք այդ ուժին են ընտրել, հա, ֆոտո, վիդեո, չի գիտեմ, մյուս կուսակցությունների հանված քվեաթերթիկներ, տարբեր ձև դա կարալի, սենց երևույթ եւս գոնե մասսայական չենք նկատել։ Այն չխոսում է այն մասին, որ ամեն դեպքում ձայնային ձեռներեցներ ինչքան էլ պոպուլար չլինեն, եւ ինչքան էլ որ այդ երևույթը հարցեր չառաջացնի, թե որն է այդ մարդկանց մոտիվացիան, մարդկանց, որոնք նախկինում օրինակ ՀՀԿ-ի, ԲՀԿ-ի համար են աշխատել, որն է իրենց մոտիվացիան հիմա աշխատելու ԿՊ-ի համար, սա լուրջ հարց է իհարկե, բայց անկախ դրանից ամեն դեպքում իրենց ազդեցությունը ընտրողների վրա համեմատելի չէ նախահեղափոխական ժամանակահատվածի հետ։ Ընտրակաշարքների մասին ահազանգ էր։ Ընտրակաշարքի ահազանգ չենք ունեցել որևիցե։ Ունեցել ենք բարեգործության եւ քարոզչության համատեղման, մեկտեղման արգելքի խախտման ահազանգ, որը իմջալուց եւս հանցագործություն է, որի համար միջև 6 տարի կարելի է։ Տեսեք, օրինակ, քուսակցություններից մեկը մայր Հայաստանը թատրոնի տոմսեր էր բաժանում ընտրողներին։ Ինչով է դա տարբերվում ընտրակաշարքից ֆորմալ առումով։ Ընտրակաշարքի դեպքում պետք է պայմանավորվածություն, որ սա տրվում է քվեի դիմաց։ Իսկ այս մի հոդվածը քրեական օրենս գրքի չի ենթադրում, որ պարտադիր պիտի լինի պայմանավորվածություն, որ դա տրվում է քվեի դիմաց։ Դա տրվում է, ուրեմն արդեն հանցագործություն է, հա։ Ու
patișnerele meți, centra ca șar, parberițiune patișnerii meți, centra ca șar, că mi-e 8 taria, sau mi-e 6 taria. Sa e la lurci hodvați. Vor crea canațile, țin că înseamnă că dar tasnu tva canin. Ev, steuțean ai spisi de pe handi pe lenkmar, hai asta mihet, voroș an mi-arge că ai spisi de pe te ce, vorovetef, an has canalea te card never cartă vor tăvele net, inci never cartă aprelu, e crimasov, inci vor aranzin de pe chiarele naev, Tigran Arzakantiani, Tigran Arzakantiani et capfat. Ինչպես է հնարավոր կոալիցիաների կազմում, եթե որևէ ուժ մեծամասնություն չձևավորի։ Ահա, շատ կարևոր հարց եք տալիս, տեսեք։ Նախ եկեք արձանագրենք, ինչ ասել է մեծամասնություն կամ այդ 50+. Մեծամասնություն ենթադրվում է ավականո անդամների մեծամասնություն եւ ոչ թե քվեների, որովհետեւ անցողի քշմը չհաղթահարած քաղաքական ուժերի քվեները չակերտավոր փոշի անում են։ Եվ անցողիկ ուժը հաղթահարած քաղաքական ուժերը իրենց ստացած քվեներին համամասնորեն ստանում են մանդատներ, հա, 65 մանդատ, 65 մանդատը բաշխվում է իրենց ստացած ուժերին համամասնորեն։ Հա, այսինքն ենթադրենք 3 ուժ է հաղթահարում, հա, մեկը հավաքել է 40,000 ձայն, մեկը հավաքել է 30,000 ձայն, մեկն էլ հավաքել է եւս 30,000 ձայն։ Այդ 65 մանդատը նույն հարաբերակցությամբ բաշխվում է իրանց միջև, այնտեղ կլոր թիվ չի ստացվի, եթե 65-ը իմ ասածների միջև բաժանենք, բայց ինչևից է, ամեն դեպքում այդ 65-ը բաշխվում է իրանց միջև։ Հիմա եթե որևիցե ուժ չհավաքի 65 մանդատներից 33-ը, 33-ն ամեծամասնություն, այսինքն հաղթահարած, այսինքն ըստ էության որևիցե ուժ չլինի, որ ավելի շատ քվե հավաքած լինի, քան շեմը հաղթահարած մնացած բոլոր ուժերը միասին վերցված։ Փորձում եմ մաքսիմալ պարզ ասել, էլի։ Այսինքն շեմը հաղթահարած ուժերի ձեների 50%-ից ավելին։ Եթե 50%-ից ավելին ունենա, ուրեմն կունենա 33 կամ ավելի մանդատ, արդեն միանգամից նույնիսկ քաղաքապետի քվեարկություն չլինի, անիմաստ էլ է իհարկե, այդ ուժի առաջին համարը դառնում է ավտոմատ քաղաքապետ։ Հակառակ դեպքում պետք է կոալիցիաներ ձևավորվեն եւ կոալիցիաներ պետք է ձևավորվեն այն ուժերի միջև, որոնք որ գումարային ունեն այդ 33 մանդատը։ Գումարային ստացել են այդ 33 մանդատը։ Ու իհարկե կա սցենար, եթե չի ձևավորվում այդպիսի կոալիցիա, հա, օրինակ իմ ասած սցենարում 3 տարբեր ուժ են, մեկը հավաքում է 40, մեկը 30, մեկը 30%, շեմը հաղթահարած ուժերի, կամ մեկը հավաքում է մանդատների 40%-ը, մեկը մանդատների 30%-ը, մեկը եւս 30%-ը, եւ իրար հետ լեզու չեն գտնում։ Նման դեպք, եթե կհիշեք, եղել է անցած թե նախանցած տարի Վեդի համայնքում։ Այն ժամանակ 3 ուժեր հաղթահարել շեմը եւ ոչ մեկ չուներ 50+, եւ իրար հետ լեզու չգտան, եւ ըստ էության այդ դեպքում օրենսգիրքը, Երևան տեղական ինքնակառավարման մասին օրենքը, թիմ օրենքը եւ ընտրական օրենսգիրքը սահմանում են որոշ կանոնակարգումներ, ինչ որ պահի եթե ուղակի չկարողանա քաղաքապետ ընտրել ավականին, նոր ընտրություններ են լինելու։ Այսինքն ավականի լուծարվելու է կառավարության կողմից եւ նոր ընտրություններ նշանակվում են։ Այդ ժամկետները հստակ տրված են ընտրական օրենսգրքով։ Այսինքն կա նաեւ սցենար, եթե որևիցե ուշ մեծամասնություն չհավաքի եւ կոալիցիա չձևավորի, որը կունենա 33 մանդատ, եւ տեսականորեն այժմ կան ուժեր, որոնք ոնց որ թե սպայդերությամբ կարող են ասել, որ շեմը հաղթահարում են, որոնք կարերևույթ տենց իրար հետ բոլորը, հա, այսինքն բացառված սցենար չի, բայց ես չեմ էլ ուզում ասեմ, որ դա հավանական սցենար է, որովհետև դեռ թվերն էլ իրականում շատ մշուշոտ է ներևում, էլի ես պահի դրությամբ գոնե արդյունքները, բայց դա եւս իրականում հնարավոր սցենար է։ Ձեր ամփոփիչ վերջնական արդյունքներին սպասենք վաղն առավոտյան։ Առավոտյան ժամը 11-ին մենք ասուլիս կտանք եւ կներկայացնենք մեր գնահատականները, այդ թվում մեր գնահատականները այն մասին, թե տեղի ունեցած խախտումները քվեարկության օրվա
եւ նախընտրական քարոզարշավի նաեւ որովհետեւ այս պահի դրությամբ հիմա մի քիչ առաջ եմ ընկնում բայց ոնց որ թե քարոզարշավ ավելի ավելի լուրջ էին քարոզարշավի խնդիրները քան թե քվեարկության ուրա թեև դրանք պետք է բոլորը մեկ միասնականության մեջ նայել այդ բոլոր խախտումները որքանով են ազդել ընտրությունների արդյունքների վրա եւ ինչքանով են արդյունքները ժողովրդավարական ինչքանով է պրոցեսը ժողովրդավարական եւ ինչքանով են արդյունքները արտահայտում երևանցիների իրական կամքը սա մենք արդեն 12 ժամից պետք է ունենանք եւ մեզ դեռ անքուն գիշեր այդ առումով սպասում աշխատանքի եւ քննարկումների Շնորհակալ եմ զրույցի համար մեր հեռուստատի տողնային հիշեցնեմ որ Դանիել Իոնիսյանի հետ ամփոփում էինք ընտրական օրը նաև հիշեցնեմ որ Երևանի ավականու ընտրություններին գրանցվել է պատմության ամենացածր մասնակցությունը կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալներով ընտրություններին մասնակցել է 234553 ընտրող կամ ընտրողների ընդհանուր թվի 28.46%-ը Շարունակեք հետևել մեր աշխատանքին առայժմ